Ինչպես բոլորս հիշում ենք, երկու տարի առաջ մեր համակարգացները ոգևորությամբ եւ իմ կարծիքով մեծագույն միամտությամբ Երևան քաղաքը հանձնեցին կառավարման իմ համոզմամբ միջին կարգի դերասանի, դեպետ երևի դերասանի կարգը այդքան կապ չունի, որը խոս տվեց Երևան քաղաքը դարձնել Նյու Վասյուկի, շատ արագ զարգացնել եւ այլն եւ այլն։ Իմ համոզմունքն էր, որ գալու է ժամանակ, երբ որ կոռուպցիոն սխեմաներ են առաջ գալու, հենց իշխանությունը կայունանա եւ շատ երկար սպասել չտվեց։ Իմ կարծիքով մեզ հաջողվել է, չէ, դժբախտություն ունենք առարեսվելու նման մի հատ սխեմայի հետ, որը կայանում է հետեւյալում։ Երևան Լենինգրադյան 23 հասցեում, 23 կոտորակի 7 հասցեում պլանավորվում է կառուցել 4 հատ 16 հարկանի շենք։ Այդ շենքերի կառուցման դեպքում մոտակա առանձնատների սեփականատերերը լուրջ խնդիր ունեն, որովհետև այդ 4 շենքը 16 հարկ, պատկերացրեք ինչքանակի մարդիկ պարզապես դիտարկելու են ձեր անձնական ընտանեկան կյանքը եւ ձեր շարժը ձեր տներում։ Մեր օրենսդրությունը ունի կարգավորումներ նման դեպքերի համար, մեծ շինարարությունները ենթակա են փորձաքնության։ 1500 քառակուսի մետրից ավելի շինարարությունը ենթակա է շրջակայական միջավայրի ազդեցության, թե եթե պետական համալիր փորձաքնության, որովհետև պարզվում են բոլոր կողմ եւ դեմերը եւ արդյոք թույլատրելի է նման շինարարություն թե ոչ։ Որոման իմանալով, որ նման բան է տեղի ունենալու, 2019 թվականին բնակիչներից մեկը դիմում է Երևանի քաղաքապետին, խնդրելով բացատրել, թե ինչ է կանելու եւ ինչ է այստեղ պլանավորվում անել, եւ ստանում են պաշտոնական պատասխան, որ այդ տարածքում ոչինչ չի կատարվելու, իսկ եթե հանկարծ ինչ-որ շինարարություն ցանկանան անել, անպայման իրականացնեն վարչական վարույթ, լսումներ, կհրավիրեն բնակչին եւ այլն եւ այլն։ Արդեն այս տարի պատահաբար մարդիկ իմանում են, որ Երևանի քաղաքապետը, այստեղ խնդրեմ ուշադրություն, տվել է այդ տարածքին շինարարության թույլտվություն շենքերից մեկի հիմքի կառուցման համար։ Արդեն այս շին թույլտվությունը իրենից ներկայացնում է ավարտված հանցակազմ։ Ինչու՞։ Բնականաբար Հայաստանում գոյություն ունեն իրավական ակտեր, որոնք որ կարգավորում են բոլոր շինարարության թույլտվությունները, ձևը, տրման ժամանակը, ժամկետը եւ մնացածը։ Ուրեմն հիմքերի թույլտվություն, այսինքն ֆունդամենտի թույլտվություն, գույցուն չունի մեր իրավական դաշտում։ Դա հնարել են, եւ հնարել են ինչու, որտեղ մեկ շենքի հիմքերը 1500 քառակուսի մետր չեն կազմում։ Պետք չէ իրականացնել ոչի բան, կկառուցեն հիմքը, հետո այդ հիմքի վրա արդեն երևի հարկ-հարկ թույլտվություն տալով կկառուցեն մնացածը։ Առաջի հայացքից լավ, կարող է մտածել, թե քաղաքապետան թերացել է կամ ինչ-որ սկալ է, բայց իրավիճակը ունի զարգացում, որ ավելի զավեշտալի եւ ավելի վախենալու։ Տեսեք, տեղեկանալով այդ շինթույլտվության մասին, մարդիկ դիմել են դատարան, վիճարկել են այն։ Ըստ վարչական դատավարության օրենսգրքի, նման դեպքում վարչական ակտը, այսինքն շինթույլտվությունը, կասեցվում է, մինչև որ դատական պրոցեսը կավարտվի։ Եվ շատ անսպասելի, մայիս-հունիս ամիսներին ազգային ժողովում հայտնվում է մի նախագիծ, որ երրորդ անձի հայցի դեպքում, այսինքն երրորդ անձ ասելով բնակիչն է, քաղաքապետարանն է, շինարարությունը իրականացնողը, մնացած բոլորը երրորդ անձինք են։ Երրորդ անձանց հայցերի դեպքում վարչական ակտը չի կասեցվում։ Դա մեկնումեկ ինձ համոզի, որ սա պատահական էր։ Եվ այս խնդիրը ես մեկ օրինակ եմ բերում, համատարած է քաղաքում։ Որևէ արձագանք չկա, որևէ պատասխան չկա, ախր ինչ եք անում, ինչու վարչական վարույթ չեք, ինչու մեզ չեք հրավիրել։ Չէ՞ որ այդ մարդկանց գույքը, որ կառուցել են, այդ կան շատ լավ տներ, նաև հսկայական ներդրումներ են արված եւ մարդիկ հաշվարկել են, որ ես քաղաքում կապրեն հանգիստ, օրենսդրությունը պաշտպանում է եւ ոչ ոք չի կարող պարզապես ամեն առավոտյան նայել, թե դու քո բակում ինչ ես անում։ Այս ամենի վերայով անցնում են։ Շին թույլտվությունը տրված է մի ընկերության, որը երբեք շինարարությամբ չի զբաղվել։ Արդյոք մի ընկերություն է 16 հարկանի 4 շենք, ընդ որում 4 կարգի ռիսկայնության, այսինքն հատուկ սեյսմիկ պաշտպանություն պահանջող, տվել են, չգիտեմ ում, այդ ոլորտում չգիտեմ ում, հա, անձի մասին չի։ Տեղեկություններ են ասնում, որ նաև այդ մարդիկ հայտարարում են, թե իշխանությունը մերն է, ինչ կուզեն կանենք, ոչինչ չեն կարող անել, եւ իրավիճակը ցույց է տալի, որ ոչ միայն Երևանի քաղաքապետն է, Երևանի քաղաքապետը ինչ-որ ընդհանուր այդ երևի ֆորմալ ստորագրողն է, ու կարծիքը չեն հարցնում, որովհետեւ ամեն մեկը չէ, որ կարող է ազգային ժողովում կատարել օրենսդրական փոփոխություններ, այն էլ մեծ բիզնես պրոյեկտի համար։
նշեմ անպայման, որ խոսքը չի գնում ինչ-որ սոցիալական ծրագրի, այսինքն օրինակ ոչ ունևոր կամ մեր սոցիալապես վատ ապրող քաղաքացիներին բնակարան տրամադրելու մասին, ոչ էլ օտար երկրյան ներդրում է, ոչ էլ ինչ-որ մի բան է, սովորական բիզնես պրոյեկտ է, բանկի ֆինանսավորում պետք է կատարվի։ Տեսնելով, որ այս ամենը այս վիճակում է և պաշտպանության որևէ միջոց չի մնացել, այսինքն ստաբիլացած, լրտիացած իրեն լեգիտիմ հայտարարած իշխանությունը, անելու է շատ ավելի վատ, քան ցանկացած կորումպացված և ոչ լեգիտիմ իշխանություն, հաղորդում ենք ներկայացրել հանցագործության մասին, գլխավոր դատախազին, հատուկ քննչական ծառայություն և ազգային անվտանգության ծառայություն։ Չեմ կարող նշել մանրամասները, եղել է հանդիպում, ում հետ ոնց իհարկե չեմ նշի, բայց հանդիպման արդյունքում մենք հասկացանք քաղաքապետարանի կոնկրետ Պաշտոնյայի կոնկրետ հաղորդումը վերաբերում է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի կողմից դիվեսին շինթույլտվությունը տալու փաստի արդիվ արձել քրեական գործ։ Մենք հասկացանք, որ մեզ ուղղակի հուշեցին, որ ժողովրդի ընտրյալ, լավ չեն ասում երկնքից իջած քաղաքապետի դեմ ով է գժվել քրեական գործ արուց, ինչով եք զբաղված, ուրեմն ոչ ժողովրդի ընտրյալ է, դա էլ ասել մենեջերը, որին սխալմամ տվել են քաղաքը, գնալու ենք մինչև վերջ, պահանջելու ենք, որ ամբողջ կոռուպցիոն շղթան բացահայտվի, դա պատահական չի լինում նման բաներ, և մեղավորները պատժվեն, շինարարությունը պետք է չկատարվի։ Մի բան էլ ասեմ, լկտիությունը այնքան մեծ է, չափ ու սահման արդեն չունի պարզապես, քանի որ ի վերջո այս պահին շինթույլտվությունը կասեցված է, քաղաքապետարանը թույլատրել է այդ շինարարին այդ տարածքում կատարել աղբահանություն, ուրեմն այդ տարածքում աղբ չկա, չկա, սովորական տարածք է, քարեր կան, չոր խոտ կա, սովորական մի տարածք է, աղբահանության անվան տակ իրենք կատարում են հողային աշխատանքներ նախապատրաստական շինարարության, պատկերացրեք, վարչական դատարանը կասեցրել է շինարարությունը, արկա է հաղորդում հանցագործության մասին, թքած ամեն ինչի վրա, չէ՞ որ իրենք ժողովրդի ընտրյալ են, իրենց ամեն ինչ կարելի է, կներեք, թքած նաև մարդկանց անձնական և ընտանեկան կյանքի վրա, և առհասարակ մի քաղաք, որը չունի զարգացման գլխավոր հատակագից, նորմալ, այսինքն, եթե դու միտեղ տուն ես կառուցում սեփական, դու պետք է քաղաքի գլխավոր հատակագծից իմանաս, նաև վաղը դեմը ինչ են կառուցելու, որ ներդրումը կատարվի, որովհետև ի վերջո ամեն ինչ այս երկրում արվում է նրա համար, որ մարդ հանգիստ ապրի, մարդ հաջողակ մարդիկ հանգիստ ապրեն իրենց տներում, այ երջանիկ լինեն, ընտանիքը երջանիկ լինի, այսինքն այդ վերջի կետին հասնելու դեպքում դու ես երկրի համար դառնում ես անտանելի և անցագործ, և ձայնդ լսելի չէ, սա է ինչ որ ուզում եմ ասեի, մենք ունենք խայտառակ ապօրինի շինթույլտվություն, ունենք հաղորդումներ իրավապահ մարմիններին, և ես համոզված եմ, որ Կարգին Հայկոյին իրավապահ մարմինները պահելու են, որովհետև չէ որ նրան սխալմամբ ընտրել են 80% ընտրողներ, չէ որ նա առաջից ծիծեռնակն էր այս ճակերտավոր թավիշի, որը դառնում է դժբախտություն թե մեր բոլորիս, թե առանձին մեր քաղաքացիների համար։ Պրոցեսը նոր է սկսել, պրոցեսը երկար կտևի, և ընթացքի մասին ձեզ կտեղեկացնեմ, իմ կարծիքով քաղաքաշինական ոլորտի խախտումները, ինչի մասին շատ է խոսվել մեր երկրում, հա, 30 տարի շարունակ, այս իշխանության օրոք ստանում են նոր, յուրահատուկ, ավելի այլասերված տեսք ու նույն թափով շարունակվում են, թե հարցերում եք։ Լենինգրադյան 23 կոտորակ 7, դա ծիծեռնակ Ալբերտի ուշահամալի դիմացի տարածքի տարածքում է գտնվում։ Ոչ։ Դե գիտեք, մյուս գործընթացը դա զինվելն ու դիմադրություն ցույց տալն է, ինչքան ընդհանրապես ես դեմ եմ դրան, ինչքան իրավական միջոց կա, ինչքան էլ որ հիմա դա մշուշոտ է և տենց անհույս է, հավատացեք, ես իմ ամբողջ կարիերայում զբաղվել եմ գործերով, որոնք ուղղել եմ մշուշոտ և անհույս, և համառ պայքարի դեպքում ես համոզված եմ, որ միշտ կարելի է և հնարավոր է հասնել արդյունքի, նորից եմ ասում, սա մեր բոլորիս քաղաքն է, յուրաքանչյուր երևանցի ունի հավասար իրավունքներ մյուսների հետ, չկա ընտրյալ, չկա սպիտակ, չկա թավշյա, չկա ինչ-որ ես իմով,
Բոլորս Երևանցի ենք, մեր կյանքով, մեր սխալներով, մեր ամեն ինչով, բոլորս հավասար ենք այս քաղաքում եւ իրավունք ունենք ապրելու հանգիստ ու երջանիկ մեր քաղաքում։ Այո, այո, անմիջապես հարող տարածքում մոտ 7-8 առանձնատուն է, իրենց բակերով նորմալ հարմար տներ են, որոնք ինձ իմաստը կորցնում են։ Եվ արժեքներ կորցնում շուկայական գինը։ Եվ իմաստը, այդ տանը դու կարող եք մի տեղ ապրել, որտեղ ձեզ նայում է, ասենք 4-16 հարգանի շենք, եւ պատկերացրեք ինչքան բնակիչներ։ Անմիջապես կպած, անմիջապես կպած է դա։ Հոյակապ տեղյակ է քաղաքապետը, ովքեր են այդտեղ ապրում եւ ինչ են կառուցվում։ Ես չեմ կարող ասել կոնկրետ ինչ որ մեկին են ուզում պատասխան անել, հա, նման գիտեք, եթե այդպիսի բան է, այլ դրանից ներքև այլ ոչինչ չկա։ Եթե պարզապես մեկին պատասխան անելու համար գալիս շենքեր են սարքում, հա, իմ կարծիքով այստեղ պարզապես տրիվիալ փող աշխատելն է։ Տրիվիալ փող աշխատելը, ինչ որ գումար պետք է տան, ինչ որ շինարար շնորհակալ կլինի, մի բան կսարքեն, կծախեն, մեկին էժան, մեկին թանկ եւ մնացած։ Էլի դեմ չեն, թող մարդիկ ինչ փող աշխատեն, ու գիտի չունեն պետական պաշտոնյաների, բիզնեսմենների, բնականը պետք է աշխատեն, դա նորմալ է, բայց եթե դու հաշվի չես առնում այլոց իրավունքներն ու օրինական շահերը եւ քեզ հովանավորում է պետությունը, այդ դեպքում արդեն գործունեության հետ հանցագործության հետ։ Այն մտի հարցեր, թե ազգային ժողովի կառավարությունից նախագիծը, որ եթե 3-րդ համձերտումը չեն դադարեցնում, ազգային ժողովի մնացած դեպքում այս դեպքում վարչական դատարանի որոշումը, այսինքն այնտեղ օրենքը հետադարձվում է։ Օրենքը շուտով կմտնի ուժի մեջ, որից հետո ձևական արգելքներ չկան շինարարի համար շարունակելու շինարարությունը։ Այսինքն պետք է պահանջենք դատարանից, որպեսի հատուկ ապահովման միջոց կիրառի, դա էլ վստահ չենք ինչպես կլինի։ Վերջո չմոռանանք, որ հիմա ամբողջությամ ոտատակ է տրվում դատական համակարգը եւ դատավորներն էլ բացարձակ աննախանձելի վիճակում են։ Այո, թող այն աշխատանքներ ապահովման անվտանգ։ Դիմել ենք, որևէ պատասխան չենք ստանում, քար լռություն, մասնավոր զրույցներում, դե այս Թավշյա իշխանության հետ աշինարարը, ոչ մի բան չեն կարողանալ, բան մի արեք։ Նման, ու մասնավոր զրույցներ են, ես փաստ չեմ կարող պնդել, այն ինչ որ ես լսել եմ, այն ինչ որ ինձ փոխանցվել է։ Դե ընդունեք, որ առանց իշխանական հովանավորության նման շինարարություն պարզապես անհնար է։ Անձամբ քաղաքապետը ներկայացվում է իր շինթույլտվության դեմ, իր ակտի դեմ, բայց սովորաբար գալիս է իրարկե իրավաբան ներկայացիչ։ Պարոն Ատենիսյան, այս դեպքում դուք հիացած եք կայթասցինքի ծառանցնատուների սեփականների շահերը ներկայացնում։ Ինձ վստահորդներից մեկը այդ էլ է բնակվում եւ իր շահերն է դարադրում, տեղյակ եմ նաեւ, որ 7-8 եւս խնդիր ունեն եւ բողոքներ են ներկայացնում։ Երևանցում, ես այսպես եմ ասում, արդեն էական չէ մարդու անազգանունը այս դեպքում։ Սովորական երևանցի մարդ, որը որ աշխատել է, ստեղծել է, այդեղ տուն է կառուցել, ընտանիքով ծնողների հետ միասին բնակվում է եւ կները կամուջ հարամ է արվում։ Այլ հարցեր, հա, խնդրեմ հարց ունեիք, դուք բոլորը տեղյակ եք Արթուր Դանելյանի, Ալեն Սիմոյանի դեպքին։ Եթե Արթուր Դանելյանը այդ խուլիգանություն է արել, ապա այդ մարդկանց արածը առնվազն ահաբեկչություն է։ Ես, քանի որ վստահ եմ, որ սա երկրի բարձրագույն ղեկավարության կողմից հանձնարարված ստորություն է իմ հանդեպ, զգում եմ, որ նախաքնությունը գտանում են դեպի Արթուր։ Այսինքն նորմալ է, որ կնոջ եւ մանկազակ երեխաների վրա 4-ից տահակ հարձակվում են, այդ նորմալ է։ Դուք հարցակնվել եք։ Ես հարցակնվել եմ, առերեսվել եմ, իմ ընտանիքի անդամներն են հարցակնվել, երեկևս առերեսումներ են եղել, ես զգում եմ, որ հանձնարարություն կա այդ տահակներին փրկելու, որտեղ եթե դա չլներ երկրի գլխավոր
այսպես բարձրագույն իշխանության կողմից հանձնարարություն, իհարկե այդ մարդիկ վաղուց կունենային մեղադրանք։ Ես դա գիտեմ, ես չեմ սպասում իրենցից արդարություն, արդարությունը կլինի իր ձևով ժամանակին։ Ծիծաղելու է, ինչ որ անում են, ծիծաղելու է, փորձում են Արտուրին վախեցնել ընդամենը, անօգուտ գործ է, խուլիգանության հանցակազմ այդեղ չկա ու չկա։ Ասում մենք վաղուց ունենք դատական պրակտիկա, թե լավ մանրամասն, թե ինչ է խուլիգանությունը, ասենք Արտուրին այդեղ խուլիգանություն մեղսագրելը, չգիտեմ, կարմիր խաչի նշանի կործանում կամ ինչ որ ոչնչացում դնեիք, ավելի նման կլիներ, դա աբսուրդի ժանր է։ Արտակարգ դրության հետ կապվացավ, շատերն ասում են արդեն ապօրինի է հանկարծ մեկ անգամ եւս երկրի, թե պետք է սա է լացեցին։ Արտակարգ դրությունը ի սկզբանե է ապօրինի այս երկրում, ու ասեմ ինչու, սահմանադրական կարգին սպառնացող անմիջական վտանգ չի եղել, բացի այդ չի հիմնավորվել, որ անգամ եթե վտանգ լիներ, որ բացի արտակարգ դրության ռեժիմից այլ ձևով հնարավոր չէ դրա դա կանխել։ Արտակարգ դրությունը արվել է հանրակրեն չեղարկելու եւ մնացածի համար եւ ներքաղաքական հարցեր լուծելու, տեսեք, համաճարակի դեմ պայքարում են, որ ոչինչ չի դառնում։